ցանկացած հայ մարդումա, հատկապես երիտասարդ հայ մարդումա, միշտ էլ ցավալի է եւ միշտ մտածում ես, թե ինչեր կարող էր միգուցե անել այդ մարդը դեռ շարունակելով ապրել, բայց ես միանշանակ համամիտ եմ ձեր ասացի հետ, այսինքն անկախ նրանից, թե ինչքան ցավալի է դա, Եռաբլուրը ինքը զինվորական պանթեոն է, այնտեղ հանգչում են մարդիկ, ովքեր զոհվել են մարտական գործողությունների ժամանակ կամ ունեցել են բացառիկ ներդրում բանակաշինության գործում, եւ այնտեղ չկան այլ հուղարկավորություններ։ Ես որպես պաշտպանության նախարար ինքս համարում եմ, որ չի կարելի Եռաբլուրը խառնել որևէ այլ թեմայի հետ, անկախ նրանից, թե ինչ հանգամանքներ եւ ինչ քաղաքական, հատկապես երբ կա քաղաքական բնույթ հարցի, Եռաբլուրը չպիտի քաղաքականացվի, դուք ճիշտ եք ասում, ես համամիտ եմ ձեր կարծիքի հետ։ Մենք ունենք շատ հստակ կարգ պաշտպանության նախարարությունում, երբ դիմումներ ենք ստանում Եռաբլուրի հետ կապված, պետք է հստակ ցուցադրվի մարտական ուղին, պետք է ցուցադրվի մասնակցությունը ռազմական գործողություններին, եթե կան պարգևներ դրա հետ կապված, այդ պարգևների ցանկը, միջնորդություն այն ջոկատից, որի կազմում այս կամ այն անձը մասնակցել է, եւ մինչեւ այդ ամեն ինչը չլինի, իհարկե երբևէ մենք նման որոշում չենք կայացրել որևէ մեկի համար, ու համամիտ եմ ձեր ասացի հետ, այսինքն անկախ նրանից, թե ինչքան բարձր հանրային հնչողություն ունի այս կամ այն իրավիճակը, Եռաբլուրը ունի շատ հստակ զինվորական պանթեոնի ուղղություն և խորհուրդ։